Արկածո կանք եւս տահեմ որ մշտապես լինելու են Ամանորի այս պաշտպանական դիրքեր նախագահը շնորհավորել եւ պարգեւատրել է զինվորներին Առաջադրման համար մնաց 1 օր նախագահի աթոռի ավակնորդները 15-ն են Չավեսը կոմայի մեջ բժիշկները պայքարում են Վենեսուելայի նախագահի կյանքը փրկելու համար Հրդեհ Ավանելքով Գյումրիում տնակ է այրվել վտարներ ու արտակարգ պատահարներ Ամանորի ոչ պաշտոնական վիճակագրությունը Բարև ձեզ սարգելի հեռուստատողներ Հորիզոնը այսօր Վանից եթերում է դուք դիտում եք այս տարվա մեր առաջին թողարկումը Հանրապետության նախագահ Հայաստանի զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանը Ամանորև Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ այցելել է պաշտպանական դիրքեր։ Պաշտոնական պատվիրակությունը հետևել է պաշտպանական հենակետերում մարտական հերթապահության կազմակերպմանը զրուցել զինվորների հետ նրանց հետաքրքրող հարցերի շուրջ։ Ծառայության ընթացքում խիզախությամբ աչքի ընկած մի խումբ զինվորների նախագահը նվերներ է հանձնել։ Մենք շատ-շատ երկար ենք ապրում այս հողի վրա։ Շատ-շատ երկար ճանապարհ ենք անցել։ Այդ ճանապարհին եղել են հաջողություններ, եղել են անհաջողություններ, բայց մենք Փառք Աստծո կանք եւ վստահ եմ, որ մշտապես լինելու ենք։ Մենք կանք, որովհետեւ եւ մեր իշխանավորը մեծամասամբ Եվ եկեղեցականը եւ ռամիկը շատ դեպքերում իրենց զինվոր են համարել։ Մեր հարևանությամբ եղել են ժողովուրդներ, որոնք եւ քանակով եւ իրենց հզորությամբ շատ ավելին են եղել, քան մենք։ Վաղը կավարտվի նախագահի թեկնածուների առաջադրման վերջնաժամկետը, որից հետո կսկսվի թեկնածուների գրանցման փուլը։ Մինչ օրս նախագահ դառնալու համար պաշտոնապես հայտ է ներկայացրել 15 քաղաքացի հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանը, ազգային ինքնորոշում միավորում կուսակցության նախագահ Պարուր Հայրիկյանը, ժառանգություն կուսակցության նախագահ Ռաֆիո Վանիսյանը, անկուսակցական Մհեր Հայրապետյանը, էպոսագետ Վարդան Սետրակյանը, ազգային համազայնություն կուսակցության ղեկավար Արամ Հարությունյանը, քաղաքագետ Անդրեաս Կուկասյանը, ինքնաառաջադրմամբ Պավլիկ Սարգսյանը, մամուլի ազգային ակումբի ղեկավար Նարինե Մկրչյանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործերի նախին նախարար Արման Մելիքյանը, նախին վարչապետ Ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանը, Հայաստանի մարտական կարատե Կոբուդոյի ազգային ֆեդերացիայի նախագահ Տարոն Աբրահամյանը, Քաշաթաղ հասարակական կազմակերպության նախագահ Ռոբերտ Սիմոնյանը, անկուսակցական Ռոբերտ Արոնյանը եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Ռուբեն Այվազյանը։ Տեխնացուների գրանցման փուլը կավարտվի հունվարի 14-ին։ Կտրուկվածացել է Վենեսուելայի նախագահ Ուգո Չավեսի առողջական վիճակը նախագահի մոտ շրջապատից ասում են որ նրա մոտ առողջական նոր խնդիրներ են իհայտ եկել իսկ Կուբացի վիրաբույժները հավաստի ասում են որ Չավեսը արդեն մի քանի օր է կոմայի մեջ է նա ապրում է կենսապահովման սարքավորումների շնորհիվ եւ հնարավոր է մոտ ժամանակներից դրանք անջատելու որոշում ընդունվի Չավեսին վիրահատել էին դեկտեմբերի 11-ին հերացրել էին չարորակ նորագույնությունները սակայն վիրահատությունը փաստորեն չի օգնել նախագահին օտարերկրյա լրատվամիջոցները նշում են Վենեսուելայի հասարակությունը նախապատրաստում է Չավեսի մահվանը, բայց Կուբայում համոզված են, որ Սանտերիայի քրմերը դեռ կարող են փրկել նրա կյանքը։ Երեք հրդեհ մարդկային կյանք է խլել Գյումրիում ժամը 10:25-ին փրկարար ծառայությունը ազանգեց ստացել, որ քաղաքի անտարավան թաղամասում տնակ է այրվում։ Հրշեջները 1 ժամից ավելի պայքարել են կրակի դեմ Հայդուանդերձ 18 քառակուսի մետր մակերեսով տնակ այրվել ամբողջությամբ տնակի ներսում հայտնաբերվել է 77-ամյա կնոջ մարմին։ Լավ ուժեղ էր, պաժարնիները հազիվ կարողացան մարին։ Մեջը մարդ կար, վառվել էր։ Մեր հարևանն էր։ Տոնական օրերին պատուած դարձող երթևեկության մասին տարին բարի աջող սկսվեց երթևեկության մասնակիցների կարգապահության իմաստով մայրաքաղաքում ուժեղ հսկողությունը արդյունավետ եղավ նույնը չի կարելի ասել մարզերի մասին Այս տարի տոնական օրերին պետաֆտեսուչները արձանագրել են նվազագույն թվով պատահարներ նախորդ տարիների համեմատ աննախադեպ քիչ Կազմվելու է համապատասխան արձանագրություն, ենթարկվելու է համապատասխան վարչական պատասխանատվության։ Որևիցե ներողամտություն չի լինելու։
Մեդիայի ու ոստիկանների գործակցության իրական արդյունքը երևաց հենց այս տոնական օրերին։ Ղեկին առանց ալկոհոլի կարգախոս դարձած նպատակը տվեց սպասված արդյունքը։ Նույնիսկ ուժեղացված հսկողության արդյունքում չհայտնաբերվեցին բազմաթիվ խմած վարորդներ, ինչպես կանխատեսում էին հորետեսները։ Վարորդները զգոն են եղել, ինչպես ուզում էին ոչ միայն պետավտոտեսուչները։ Որպեսզի ոչ ստապ վիճակում ավտոմեքենաներ չվարեն, քանի որ մենք տվյալ վարորդների նկատմամբ խիստ են գտնվելի օրենքի սահմաններում։ Այս օրերին ալկոհոլ օգտագործած 4 վարորդ է հայտնաբերվել։ 4-ի նկատմամբ էլ, ինչպես եւ զգուշացվել էր, կազմվել է վարչական իրավախախտում։ Չափը 100-ից 150 հազար դրամ, կախված խմածության աստիճանից։ Երկու մեքենաները շարունակել են ճանապարհը, մեքենայում գտնվող սթափ վարորդական իրավունք ունեցողների ղեկավարությամբ, մյուս երկուսն էլ կայանել են հատուկ պահպանվող տարածքում։ Երթևեկության բոլոր մասնակիցներն էլ իսկապես մտածելով եւ իրենց ուղևորների եւ ընդհանուր արմամբ հետիոտների մասին ընդհանուր երթևեկությունը եղել է նորմալ, բավարար։ Մայրաքաղաքում տոնական օրերին գրանցվել է 3 ճանապարհատրանսպորտային պատահար, 2 վթար եւ 1 վրայերթ։ Զոհեր չկան, դժվարները 5 են։ Նրանք թեթև մարմնական վնասվածներով տեղափոխվել են հիվանդանոց։ Քաղաքապետարանի մոտ գրանցված այս վթարը ամենաթեթևներից էր։ Օցի տարին դժողների համար բարի էր, մարմնական վնասված չկար, բարեհաջող չէր ֆինանսական իմաստով։ Այս ամենը Երևանում, վիճակագրությունը ողբերգական է մարզերում, 4 վթար, 6 զոհ, 5 վիրավոր։ 3 Կոտայքի մարզում գրանցվեց ամենաողբերգական դեպքը։ Այն գրեթե այնքան մարդու կյանք խլեց, որքան նախորդ օրերի դեպքերը միասին վերցրած։ Ավտովթարը տեղի ունեցել Երևան Հանքավան ճանապարհին, բախվել են BMW և GAZ-24 մակնիշի ավտոմեքենաները, զոհվել է 5 մարդ։ Պատճառները հայտնի կդառնան հետաքննության արդյունքում։ Պետավտոտեսուչների ուժեղացված հսկողությունը կշարունակվի մինչև աշխատանքային օրերի սկիզբը։ Մանվել Քեշիշյան, Սաթենիկ Հայրապետյան, Էդվարդ Մինասյան, Վահե Պողոսյան, Հորիզոն։ Առաջին այսքան ավելի շատ ու ավելի մանրամասն նոր տարվա առաջին օրերի իրադարձությունների մասին ժամը 18:00-ին։